Parev tez Aremadian Hayastani pedagan herustade sutyan yeteri lurelu hertagan togarkumne aisor yeterov Aremadian Hayastani khoretarani bastunagan voroshuma Hayastani hanrabedutyan Rusastani tashnutyan razmavarakan gabere verentats kzarkanan Pashinyan paylum goragev Putini het ir zvitsa gazmagerpi Artsakh merdune khorakirov paradon Suri arevelkin hoktemberin gpatsvi yepradi vra arachin gamurje portsar gvere 500 rusagan hagautayn bashpanutyan hamagarkh Մարսի վրա կյանքի հետքերում հայտնաբերում են մեզ ընդամենը քանի մդարի գպազնե։ Արեմդյան Հայաստանի բեդության թադական իշխանության երաշխավորն հանդիսացող Արեմդյան Հայաստանի հանրապետության նախագահ պարոն Արմեն Ագապրամյանին Փնիկ ժողովուրդներու միջազգային թադարանի թադավոր առաջադրելու քնության կորձը երկարացեկված է Փնիկ ժողովուրդներու միջազգային թադարանի նախագահության կողմէ։ Արեմդյան Հայաստանի ազգային ժողովը այդ հայցը ստացել է 2019 թվականի սեպտեմբերի 26-ին։ Արեմդյան Հայաստանի ազգային ժողովը միացային կողմքով յարգեց հոգուտ Արեմդյան Հայաստանի հանրապետության նախագահ Բարոն Արմեն Ագապրամյանի Բնիկ ժողովուրդներու միջազգային թադարանի թադավոր նշանակվելուն 2019 թվականի սեպտեմբերի 30-ին երեկոյան ժամը 9-ին։ Հաշվի առնելով այն փաստը, որ այս նշանակումը ստար Արեմդյան Հայաստանի հանրապետության ազգային սահմանադրության չի հակասեր հանրապետության նախագահի պաշտոնին, ուստի Եվանոր լիազորությունը որպես նախագահ կշարունակվի մինչև 2024 թվականի հունվար 19-ը։ Այս օրենը սկսել Արեմդյան Հայաստանի հանրապետության նախագահ Բարոն Արմեն Ագապրամյանը գրնա ուսումնասիրել այն բնակավարները, որոնք իրեն կվստահին Փնիկ ժողովուրդներու միջազգային թադարանով։ Անգրնա իր խորհուրդները դալ նաև իր գարձիկը գամթադողությունը հայտնել այդ բնակավարի դարբեր իրավական ոլորտներեն ներս, Արեմդյան Հայաստանի ժողովի իրավական հանձնաժողով։ Այսօր մասին Հայաստանի Հանրապետության վարչապետը քրարում կգադարի Facebook-ի իրեջին, փայլուն զրույց ունեցանք Ռուսաստանի Թաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Մեր ռազմավարական հարաբերությունները վերընթաց զարգացում, Գաբրին նշել է Նիկոլ Փաշինյանը։ Հանդիպումը կայացել է հոկտեմբերի 1-ին Երևանի մեջ Եվրասիական տնտեսական բարձրագույն խորհրդի նիստեն ետք։ Ռուսաստանի Թաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը եւս ընդգծել է հայ-ռուսական հարաբերություններու ռազմավարական բնույթը։ Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի դրամատրած հաղորդակրության համաձայն, Չերմիե Փարեկամական մթնոլորտի մեջ անցած առանձնազրույցի ընթացքին Հայաստանի վարչապետն ու Ռուսաստանի նախագահը քննարկել են երկկողմ հետաքրքրություն ներկայացնող հարցեր ու լայն շրջանակ։ Մասնավորապես զրուցակիցներն անդրադարձել են հայ-ռուսական տնտեսական համագործակցության, ռազմաքաղաքական գործընկերության հետագա համրաբնդման դարաձաշրջանային նշանակության հարցերու։ Հոկտեմբերի 4-ին և 5-ին Արցախի Հանրապետության մշակույթի երիտասարդության հարցերու և զբոսաշրջության նախարարությունը Արցախի ռուսական և հունական համայնքներու հետ համատեղ կազմակերպե Արցախը մեր տունն է խորակիրով պարադոնը, Արցախի մեջ բնակող տարբեր ազգերու ներկայացուցիչներու բարեկամական հարաբերությունները ամրապնդելու նպատակով։ Արցախի Հանրապետության մշակույթի երիտասարդության հարցերու և զբոսաշրջության մամլոզարայության փոխանցումը Փարադոնի առաջին օրը հոկտեմբերի 4-ին ժամը 15:00-ին Արմենիա հյուրանոցի ժողովներու թալիջի մեջ պիտի կազմակերպվի գլոր սեղան, որում պիտի մասնակցին Արցախի և Հայաստանի ազգային փոքրամասնություններու ներկայացուցիչները, պետական մարմիններու քերատեսչություններու, հասարակական կազմակերպություններու ներկայացուցիչները։ Հոկտեմբերի 5-ին ժամը 13:00-16:00 Ստեփանագերդի Շարլ Ազնավորի անվան մշակույթի Գետրոնի հարագից տարածքին յուրաքանչյուր ազգային փոքրամասնություն իրեն հատկացված հատուկ ձևավորված տաղավարը պիտի ներկայացնի իր ազգային խոհանոցը, որ պիտի ուղեկցվի երկով ու բարով։ Եփրադի վրայով առաջին գամուրջը կնախատեսվի կառուցել Սուրյական դերձոր նահանգի մեջ մինչև հոկտեմբերի 25-ը, այսօր մասին հայտարարել է նախագիծին իրականացնող Սուրյական ընկերության ներկայացուցիչ Օմար Հայդարը։ Ըստ անոր նոր գամուրջին կառուցումը թույլ կտա թեղերի և մարդասիրական օգնություն առաքելու Սուրյո կառավարության կողմէ չվերահսկվող տարածքներուն։ Այժմ Եփրադի ողջ երկայնքով գտնվող բոլոր գամուրջները ոչնչացել են Միացյալ Նահանգներու ղեկավարած միջազգային Թաշնության կողմէ։ Ըստ Հայդարի գամուրջի կառուցման ընթացքին դժվարություններ կգտնան հարաճանալ Եփրադի մեջ ջուրի մագարտակի բարձրացման և հոսքի մեծ արագության պատճառով։ Այս դժվարությունները հաղթահարելու համար մասնակիցները ժամանակավոր անպարտակ կառուցել են Եփրադի գոհոսի 3 պետություններու տարածքով՝ Արեմդյան Հայաստան, Սուրիա և Իրաք, քեդի երկարությունը 2.7000 կիլոմետր է։ Սուրյո մեջ հաջողության փորձար գվեր է 500 Պրոմեթևս հակաօդային պաշտպանության համակարգը։ Այսօր մասին կդեղեկացնի Արմենպրեսը հոկտեմբերի 2-ին հայտներ է
Իվ Զեստիա հրադարակությունը վկայ է կոչելով Ռուսաստանի Իշխանության Պաշտպանության Նախարարության եւ Ռազմաթունաբերական Համալիրի աղբյուրները։ Հրադարակության տվյալներով հոգեվորցական ընթացքին շարք մթերություններ հայտնաբերվել են սարքի աշխատանքին մեջ, սակայն հաջողվել է կորձուն գերբով լուծել խնդիրները։ Ներգաղթային փորձարկումներն ավարտված են։ Ավելի վաղ Ռուսաստանի Իշխանության Պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն հայտնել էր, որ Զորքերուն Սի 500 համակարգերում ադակարարումները պիտի սկսեն 2020 թվականին։ Համալիրը պիտի ստեղծվի առաջիկա 25 տարվա ընթացքին շահագործվելու համար։ Արևմտյան մամուլի մեջ նշված է, որ փորձարկումների ընթացքին ռուսական նոր համագարկը գրցել է Թիրախոցել 481.2 կիլոմետր հեռավորության վրա, ինչը 80 կիլոմետրով ավելի է, քան Հոպիկոյություն ունեցող որևէ համագարկի հեռահարությունը, հաղորդել է ԴԱՍ-ը։ Ֆիզիկոս Ջին Քրինեգը հավատավորում Մարսի վրագյանքի հետքերու հայտնաբերում են մեզ գպաժներ ընդամենը քանի մդարի, որպեսի պատրաստվին և այդ մոլորակ ուղարկվին ՆԱՍԱ-ի և ԵՍԱ-ի ամենակնացները, սակայն եթե անոնք իրոք այնտեղ ինչ-որ բան գտնեն, հետևանքները գրնան աներևակայելի ըլլալ, Թելեգրաֆին տված հարցազրույցին հայտարարել է ան։ Անհեղափոխություն գլասերը գրինը գսկսի միտքի բոլորովին այլ ձև։ Ես չեմ կարծեր, թե մենք պատրաստ ենք արդյունքներուն։ ՆԱՍԱ-ի մարսակնացը, որուն թռիչքը ձրագրավորված է հաջորդ տարի, գտարնա առաջին սարքը, որ կհավաքե մարսային հողի նմուշները և զանոնք երգեր կուղարկե։ Եթե գիտնականները ցանկի գենսապանական հետքեր գտնեն, ադպացահայտումները գցնցեն, աստղագենսապանությունը գհայտնի high-tech plus-minus-ը։ Այսօրվա համար նախադեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Նարյան երգչախմբային համույթ Կոմիդաս, Էն Դիզայն Արնե Մերթամի միարը ստեղծագործությունը։ Հայկական ողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության Պաշտոնական Գայքեչեն, մնացեք խաղաղությամբ։